5. Not body recursion, Perkin. Yes, I thought that I saw a coachman, Lusavor, secure. Yerp Tavman, Gitak Sutuneka, Christosi Hachelutian Tavman. Yevnais Possumaka. Is Asun Mermet Kalu Karevur Banalin Avotkne. Merci Narodkov Sank, or Bessie Asfati Master Junta. Oselu Yev Leselu. Ortnial Termer, Jesus Christos Amen. Հայր մեր, որ հերքինս ես, սուրբ եղիցի անունքո, եկես ձե արքայությունքո, եղիցին կամքը, որպես հերքին ես և հերքրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ ես պարտիս մեր, որպես և մեկ թողունք մեր ոց պարտապանից, և մի տան իրզ մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարեն, Ziko yarkayutyun yev zorutyun yev par kavityan es amen par rasha par galestyan khacherutyan yev tavmanot Kristos Astvats mer ortnial yev paravorial ko surp khacherutyunot en gortnum yev paravorum aylev mez imastutyun tur misht karach barin khorelu khoselu yev gortselu amen jam char mtatsumnerits khoskerits yev gortserits heru pair mes yev ogormir kororatsnerin yev ints Basma Meris. Amen. Սիրելիներ, մենք այսօր Հարության ճրագալույցի երեկոյան բնականաբար խոսելու ենք Հարության մասին, բայց կուզենամ, որպեսի այսպես ընդհանուր կանգ առնելը հիշենք այն լեռը բարձրանալու նեղ ճանապարհի, որով 40-որդական պահքով անցնում են բոլորը. Իդե քրիստոնեական ընդհանրական եկեղեցին, ոչ միայն հայ եկեղեցին, հատուկ ընկալումն է ունեցել, որ չափահաս և առողջ մարդը պահքի ապաշխարության շրջան պարտադիր պիտի անցներ և անընկալելի էր որևէ մեկը, որ կարող էր անտարբեր լինել այս մեծ իրադարձության նկատմամբ։ Անշուշտ սովետական հետքը կա և մեր ծնողների մեր սերունդի վրա շատ հաջող սա երևում է, որ անտարբերության այս տոկոսները կարող են տեսանելի լինել։ Բայց ապաշխարության այս կարևոր շրջանն ինչ է, դրախտից դրախտ վերադարձն։ Առաջին կիրակին հիշատակություն դրախտի ուրախության, իսկ որտեղ է դրախտը, որտեղ Աստծո ներկայություն կա, որտեղ մարդը զգում է Աստծո ներկայության քաղցրություն։ Սրա համար վերադարձը դրախտ։ Եվ ինչպես մի դասախոս մեր ճեմարանի ֆիզիկոս է, երբ ասեց, որ մի տղա ինձ մի օր ասաց, որ հայրս ասում է, որ կապիկից ենք առաջացել, ասում եմ, ես չգիտեմ հայրդ ինչ ասում, մենք դրախտից ենք եկել և դրախտ պիտի գնանք, այլապես կապիկից առաջացած, հետո ուր պիտի գնա, շրջակից ուր է, ապաշխարության շրջանի ճամփորդության կարևոր նպատակակետը պետք է հստակ լինի բոլորիս համար։ Իսկ հսա ճամփորդություն է, որի տոմսը ունենք, անիմաստ կլինի, եթե գնացքի մեջ լինենք ու մեզ հարցնեն ուր եք գնում, ու մենք նայենք չիմանալով ուր ենք գնում, ինչու ենք նստել այդ գնացքը։ Ապաշխարության գնացքի վերջին կանգառը այնտեղ ուր գնում է, սա դրախտն է, Քրիստոսին մեր մեջ ունենալը։ Եվ սրա համար այս լեռը բարձրանալու նեղ ճամփի դժվարությունը կամ գնացքի կանգառները հերթով մեզ տալիս են բանալիները կամ գործիքները, ինչպես հասնել են դա։ Եվ սրա համար գիտակցումն է տալիս նախ և առաջ, որ առանց զղջումի, առանց մեղքի գիտակցության, մեր սխալ լինելու, ոչ կատարյալ լինելու գիտակցության հնարավոր չէ, Աստծո հետ ճիշտ հարաբերություն դասավորել։ Սրա համար է, որ Սուրբ գրքից հիշատակվում է, որ ոչ մի արդար մարդ չկա, բոլորը մեղավոր են և հետևաբար բոլորը փրկչի պետք ունեն։ Այդ մեղավոր լինելու արդյունքն է, որ մահ կա, և այդ մահվանից զերծ լինելու, մահվանը հաղթելու, այդ ամենամեծ մարդկային թշնամուն հաղթելու ճանապարհ է պետք, մարդը ներքին այդ փնտրտուքն ունի, և այո, փրկչի պետքն ունի։ Հետևաբար առաջին գիտակցությունը սա է, որը անառակ որդու մտածողության կերպարի մեջ մատուցվեց։ Հետո արդեն տրվում են բանալին են ինչպես վերադառնալ,
աղոթքի միջոցով, ողորմության միջոցով, քո ունեցվածքի, ոչ միայն նյութական, այլև հանճարներիդ, տաղանդներիդ, ընդունակություններիդ գործածման միջոցով բարեկամներ ունենալ, սեր կիսել, քո ունեցած հնարավորությունը կիսել ուրիշներին, որպեսզի ուրիշներն էլ քեզ համար աղոթք թե կուզում եք, ասեն Տեր Աստված, այս մարդուն էլ դու հատուցիր, մենք չենք կարող իր տված բարեկի դիմաց հատուցել։ Եվ այսպես մինչև գալիս է վերջին Կիրակի ընկալումը, տեսեք Գալստյան է կոչվում, հուշելով Քրիստոսի առաջին գալուստի և երկրորդ գալուստի մասին, և արդեն ծաղկազարդի Կիրակիով Քրիստոսի հետ մտնելով Երուսաղեմ, որը նաև արտահայտում է հաղթանակ այդ մեղքի նկատմամբ, այդ ճամփորդությունն իսկապես դժվար էր, ծանր էր, ծարավով, հոգնությամբ, բայց հնարավոր էր, որովհետև Քրիստոսի հետ էին։ Եվ սրա համար է ասում, նեղ դռնով, ով որ գնա փրկություն պիտի ունենա, նեղ դուռ, որը կամաց-կամաց պիտի լայնանա, որտեղ Աստված է հոգտանող։ Եվ այո, կործանիչ է լայն դուռը, որը կոնկրետ ավելի գովազդային է, գեղեցիկ է, բայց քանի գնում է մտնում և նեղանում։ Հետևաբար այս ամբողջ պատրաստությունը, հենց հարությանը, Քրիստոսով մահվանը հաղթելու տոնի գիտակցության մեջ։ Եթե ինքնանպատակ դարձնենք պահքը զուտ այդ ապաշխարության շրջանը, առանց հարության այս գիտակցության, քաղցրությունը չի զգացվի և հաճախ անիմաստության, փակուղի լինելու զգացողության հանգամանքը կգա։ Սրա համար գերագույն կարևորություն ունի քրիստոնեության հիմքն է հարության փաստը։ Պողոս Արաքյալն ասում է, եթե Քրիստոս հարություն չի առել, իզուր է մեր հավատքը։ Իզուր եք դուք հավատում, ասում եզուր ենք մենք քարոզում, եթե չեք հավատում այդ հարությանը, և գումարած, եթե այդ հարության որպես շարունակություն չենք հավատում բոլոր ննջեցյալների հարության։ Սրանից տարիներ առաջ ամերիկյան ռադիոներից մեկը արևմտյան ափի հաղորդավարներից մեկը սիրում էր, որ այդպիսի գիտաֆանտաստիկ նաև, բայց ամեն դեպքում բեսսելեր եղած գրքերից հատվածներ կարդեր, և սովորաբար կարդում է, այդ օրը մոռանում է հեղինակի անունն ասել, մոռանում է գործը ասել, և ուղղակի սկսում է կարդալ, իրական դեպքում պատ։ Եվ այնպես է ստացվում, որ իր կարդալուց հետո մի երկու-երեք ժամ հետո մարդիկ հրացաններով պատրաստված արդեն, որ այլմոլորակայինները հարձակվել են երկրի վրա և պետք է պաշտպանվեն։ Այս իրարանցումն է տեղի ունենում։ Եվ հետո նոր շղթան հասկանում են որտեղից էր, պարզվում է, որ այդ գիտաֆանտաստիկ գիրքը, որ ինքը կարդում էր ռադիոյով, մարդիկ ընկալել են իբրև լուրեր, որ այլ մոլորակայինները հարձակվել են երկրի վրա և ելել են երկիրը պաշտպանելու։ Այս ինչու է այս օրինակը բերեցի, որովհետև այսօրվա մարդու ուղեղը այնքան ավելորդ երևակայական գիտելիքներով լցնում են, որ մարդիկ այս շարքի մեջ սկսում են իրական հրաշքը չտեսնել և տեսնել այնպիսի դեգրադացված ընկալումներից եկող հրաշքներ, այսպես հրաշքներ, որոնք իրականություն չեն, բայց մարդիկ ավելի ռեալ են դրանց նայում, քան Քրիստոսի հարության։ Բայց ամեն դեպքում, երբ դուք իբրև քրիստոնյաներ երբևէ խոսեք Քրիստոսի հարության մասին, ու ինչ-որ մարդ կասկածի, ծաղրի, ասի զառանցանք է, չզարմանաք, որովհետև առաքյալներն անգամ, երբ կանայք եկան ու ասեցին Քրիստոս հարություն առել, տեսել ենք իրան, հրեշտակները ասեցին, որ հարություն առել, կանանց խոսք առաքյալների համար թված բարբաջանք։ Ղուկաս ավետարանիչն այդպես է հիշում, գրաբարյան բառը շաղփախփություն, այսինքն ասում է, դա ի՞նչ բարբաջանք ես ասում, ո՞նց կարող է դա տեղի ունենալ։ Հետևաբար քրիստոնեության հիմքը որպես այդպիսին հավատքի դավանական, այո, տրամաբանությունից վեր հավատքային ընթացքն է, որին տրամաբանությունը գալիս հասնում է, և ոչ թե այդ հրաշքն է գալիս տրամաբանության մեջ տեղավորվելու։ Եվ այս գիտակցությամբ կարևոր է, որպեսի մենք փորձենք նախ և առաջ մեզ համար հասկանալի դարձնել, այդ ինչ եղավ։ Քրիստոնեության 2000 տարվա ընթացքում բազմաթիվ են դեպքեր, ժամանակաշրջանները, և փորձել են քրիստոնեությունը արդեն համարել ավարտված,
որ ինքն իրեն սպառել է, վերջ, այս քաղաքակրթական էտապն էլ ավարտվեց։ Թերթական էտապներից մեկն է, այսպես է թված էլ։ Բայց ամբողջ խնդիրը եկել է մի բանի վրա։ Ուզեցել են Քրիստոսի կերպարը եւ հարության փաստը հնարավորինս թուլացնել, աղոտացնել, փաստացի իմաստով կասկածելի դարձնել։ Եթե դուք նայում եք ամբողջ աթեիստական փիլիսոփական միտքը հենց սրա վրա է անդրադառնում։ Այսօր ինչքան էլ խոսի մեկը, ես հավատում եմ Աստծուն, թե ոչ, կարևոր մի կետի պիտի գա բախվի։ Քրիստոս պատմական անձ է։ Իր մասին վկայում են ոչ միայն իր աշակերտներն ու քրիստոնյաները, այլև հեթանոսները եւ իրեն հալածողները։ Եվ Քրիստոսի կերպարը, անձը, իր հարության փաստը, իր հրաշալի ծնունդից մինչև հրաշալի դեպքերը, հրաշքներով լի բժշկությունները, հարությունները, հրաշքները, որոնք որ կային, այս բոլորը ունեցել են բազմահազար վկաներ։ Եվ սա հնարավոր չէ կաշառքով փակել, հնարավոր չէ բերանը բռնությամբ փակել։ Այս բոլորը փաստեր են, ականատեսի փաստեր։ Եվ դրա համար առաքյալների գրած ավետարաններն էլ դիտարկեք իբրև դատական փաստարկներ, ինչպես որ մեկը գրում է, ես ականատես եմ, ականջալուր եմ եւ վկայում եմ, իմ ձեռքով է գրված, տակը ստորագրում եմ։ Դրա համար է ասվում Հիսուս Քրիստոսի սուրբ ավետարան, ըստ Մարկոսի, ըստ Ղուկասի կամ Մատթեոսի կամ Հովանեսի։ Բայց բարի լուրը, ավետարանը Հիսուս Քրիստոսինն է, այդ իր բերած լուրն է, իրենով եկած բարի լուրը։ Եվ սրա համար մեզ համար ամենակարևոր բանն է մեր կյանքում դիտարկել այնպես, ինչպես սովետական այդպես թվագրություններ մեզ ասում, չէ՞, մեր թվարկությունից առաջ, մեր թվարկության, ամբողջ աշխարհն ասում է Քրիստոսից առաջ կամ նախքան Քրիստոս եւ Քրիստոսից հետո, մեր ձեռագրերում գրում էր փրկչական թվ։ Մեզ համար կարևոր է այսպես սահմանազատումն անել, ես երբ կարող եմ ասել Քրիստոսից առաջ իմ կյանքը և Քրիստոսից հետո իմ կյանքը։ Ինձ համար այդ փաստն ի՞նչ է, որովհետև լրող քրիստոնեությունը, կոպիտ գուցե այն չի, բայց ուրացող քրիստոնեությունը։ Քրիստոս ասում է, որ մարդկանց առաջ ինձ ուրանա, ես էլ հոր եւ հրեշտակների առաջ պիտի ասեմ, չեմ ճանաչում այս մարդու։ Հետևաբար այսօրվա լրող կամ հարմարվող կամ նահանջող քրիստոնեության կամ այսպես կոչված քրիստոնեության ոգին մենք պետք է քննության բովի մեջ դնենք, հարության ավետիսի կրակի տակ, այն մոմի, ասենք, ես իսկապես հավատում եմ, թե ոչ, իսկապես ես ինձ ուրախալի բան է, թե ոչ, եւ հետեւաբար այդ փաստերը հիմա ես մի քանիսը կբերեմ, ժամանակը որպեսի նաեւ շատ չտանեմ խոսելու վրա, այլ թողնեմ նաեւ ժամանակ ցերի, թե ինչ փաստարկներ մենք ավետարանից գոնե կարող ենք նաեւ տրամաբանական ուղի վրա բերել, որովհետեւ տեսություններ շատ եղան, օրինակ, գողացված է մարմինը, գուցե կլինիկական մահեր տարել, հետո հարություն վերակենդանացավ, ինչպես մուսուլմաններն են ասում, չէ, այնտեղ ուրիշներ ինքը չէր, այս բոլորը տեսություններ են, որոնք ձեզ կարող են մեկ կամ մյուսը հարցնի, շատ կարևոր է, որ ավետարանն իբրև հիմնարար վկայություն, մեզ դա նաև տրամաբանական փաստը, որը մենք կարող ենք հավատացած միտքապես բացատրելի դարձնել նաև այլոց։ Սրա համար եկեք նախ եւ առաջ նայենք, թե ովքեր են վկայում սրա մասը։ Առաջին երբ նայում ենք, ամբողջ Սուրբ Գիրքը ողողված է հին կտակարանյան մարգարեների, Քրիստոսից առաջ ապրած մարգարեների մարգարեություններով, որոնք խոսում են Քրիստոսի հարության մասին։ Փրկչի, գալուստի, մեսիայի, եբրայերեն լեզվով, հունարեն լեզվով Քրիստոսի, հայերենով Օձիալ թագավորի գալուստի, իր խաչերության եւ հարության մասին։ Եվ հետեւաբար առաջինը մենք կարող ենք ստակ դիտարկել, որ լինում է հենց Սուրբ Գրքի հին կտակարանյան հատվածից, իդեմս հին կտակարանյան առաքյալի։ Երկրորդ օրինակները, եթե նայում ենք կենթանի որպես են, սիրում են առակատիպ օրինակ այսպես, չէ՞, եւ Քրիստոս ինքն ասում է Հովնանի օրինակ, եթե բացեք Հովնանի մարգարեության գիրքը, այնտեղ կտեսնեք, թե ինչպես ինքը 3 օր կետի փորում եղավ եւ հետո ցամաք անեց կետը եւ ինքը քարոզեց Նինվե մեծ քաղաքին, Նինվեն ապաշխարություն ունեց,
Եվ Քրիստոսը ինքն է վկայությունը տալիս, որ այլ նշան չպիտի տրվի, այլ հրաշք չպիտի ցույց տրվի այս սերունդին, եթե ոչ հովնան մարգարեի նշանը, որն էր, ինչպես նա 3-որ կետի փորում մնաց, ինքն էլ 3-որ հողի գրկում, հա, երկրի փորում մնաց եւ հարություն առավ։ Եվ այս հետաքրքիր համեմատությունները, որ արվում են, Քրիստոս մեռավ, 3-որ հետո հարություն առավ, նույն ասենք, տեսեք, դիտարկում է, որ Մովսեսն էլ տեսա, որ մորերին այրվում է, բայց չի սպառվում։ Այրվում է, բայց չի վառվում, մոխրանում։ Այս նույն հետաքրքիր համեմատությունն է բերվում Աստծո մարդանալու մարմնի մեջ լինելը։ Եվ այս գիտակցությամբ Տերն ինքն էլ քանի անգամ վկայություն է տալիս նոր կտակարանում, ասում է. «Ահա մարդու որդին պիտի խաչվի, մատնվի, պիտի չարչարվի անօրենների ձեռքը եւ պիտի խաչվի եւ երրորդ օրը հարություն պիտի առնի»։ Իսկին Քրիստոս ինքն էլ իր մասին վկայություն տալիս է նոր կտակարան։ Եթե նայում ենք այլ վկայություն որպես այդպիսին, հրեշտակներն են, որոնք որ առաջինը վկայությունը տալիս են կանանց։ Այստեղ չէ, ում որ փնտրում եք, հարություն է առել։ Իրեն մեռածների մեջ մի փնտրեք, ողջին մեռյալների մեջ մի փնտրեք, հարություն է առել։ Իսկ տեսեք վկայությունների շարք եթե գալիս ենք։ Հաջորդը հենց կանայք են վկայում, որոնք որ մեկը չէին, մեկ անգամյա չէր։ Մարիամ Մագդեղենացուն առանձին հանդիպեց, վկայությունը կար իր կողմից։ Հանդիպեց առանձին Սողոմեին, այն 2-3 կանանց, որ մի քանի խմբով իրենք եկան Քրիստոսի մարմինը խնկելու։ Հա, այդ յուղաբեր կանայք են կոչվում իրենք։ Եվ իրենք բոլորն էլ վկաներ, կանայք եւս վկայությունն ունեցին։ Տեսնում ենք նաեւ ինձ համար ամենահետաքրքիր վկայությունը գերեզմանը պահպանող զինվորներն են, որովհետև երբ Քրիստոս խաչվեց եւ խաչից իջեցրեցին, մահացավ, խաչի վրա իջեցրեցին, հրեա ավակ երեցները, ավակ հոգեվորականները, որոնք գիտեք, այդ ատելության, այդ խաչելության սցենարի մշակողները եղան, գնացին եւ Պիլատոսի զինվոր խնդրեցին, որպեսի գերեզմանին պահակ տան։ Եվ կարծես անգամ մեռելից վախենալու էս միտքը երևում է դրանից։ Եվ այս զինվորներն են նաև ականատեսը Քրիստոսի հարության, որտեղ ասում են լույս ծագեց, երկրաշարժի պես եղավ եւ հրեշտակը եկավ եւ քարը գլորեց եւ դա տեսան այս զինվորները։ Մատթեոս ավետարանի չհստակ վկայում է, որ իրենք գնացին եւ քահանայապետերին, այս ավակ հոգեվորականներին պատմեցին սա եւ նրանք դրամ տվեցին, որ սրանք սուտը խոսեն, ասեն մենք քնած ենք եղել, առաքյալներն եկել, գիշերով գողացել են։ Բայց այստեղ շատ կարևոր մի կետ կա։ Իրենք են խնդրել, որպեսի այս զինվորներին Պիլատոսը տա, որպեսի պահակ դնեն, մի հատ էլ կնիք դրեցին այդ գլորված քարի վրա, որպեսի որևէ մեկը չգլորի, եթե գլորեցին, այդ կնիքը խախտված պիտի լինի։ Բայց հիմա այդ կնիքը խախտված չի։ Եվ այս զինվորները դրա վկան են։ Եվ ինչու է դրա մտրվում իրենց, որպեսի իրենց անպարտաճանաչության պատճառով պատիժը, որ պիտի լինի, որտեղ պահակ են կանգնած, պահակը նրա համար է, որ արթուն մնա, ոչ թե քնի, հետո էլ ասի եկան ու գողացան։ Որպեսի խնդիրը իրենք արդեն ասելով, այս դրամը առեք, դուք ասեք այն, ինչ որ մենք ենք ուզում ասեք, ձեր տնորինությունը, եթե ձեզ նեղություն կտա, մենք իրենց առանց իրենցով կզբաղվենք։ Իսկին կրկնա հանցագործ վիճակով փորձում են հնարավորինս կեղծիքը շարունակել։ Բայց այլևս զնագնդիկը մեծանում է, որովհետև կանայք կան, առաքյալները արդեն այդ օրվա երեկոյան Քրիստոս ինքն էր հայտնվում է առաքյալներին։ Սրա մասին վկայությունների շարունակության մեջ ասեմ։ Ուրեմն զինվորների վկայությունը ըստ իս ամենակարևորներից մեկն է, որովհետև հեթանոս են իրենք, ռոմեացի են, հրեա չեն, քրիստոնեական դեռ մտածողություն չունեն, Քրիստոսի հետևորդների մեջ չեն եղել, բայց անաչառ վերաբերմունք կարող են ունենալ տեսածը։ Վկայում են գոնե նրանց, ովքեր պետք է որ օրենքի պահապանը լինեն, հոգևոր իմաստով ամենակարգապ, ամենանախանձախնդիրը լինեն, բայց ցավոք հենց այդ հրեա հոգևորականները եղան այս մեծ ողբերգության նաև հեղինակները սցենարային իմաստով։
Մյուսը, որը մենք տեսնում ենք, հաստատվում է այն մեռյալների հարությամբ, որի մասին կրկին Մատթեոս ավետարանիչն է խոսում 25-րդ գլխում. Երբ Քրիստոս խաչի վրա աղաղակեց բարձրաձայն ու ասեց Հայր, թե քեզ եմ ավանդում իմ հոգին, ասում են, որ երկրաշարժ եղավ եւ արևի խավարում հիշում է։ Եվ վերևից ներքև տաճարի վարագույրը պատրվեց։ Եվ ասում է, շատ ժայռեր ճեղքվեցին եւ գերեզմաններ բացվեցին եւ շատ սրբերի մարմիններ հարություն առան։ Եվ Քրիստոսի հարությունից հետո երևացին Երուսաղեմ։ Այս վկայությունը եղավ այն մարդկանց դեպքում, ովքեր որ ապրելով Երուսաղեմում իրենց ննջեցյալներին հարուցյալ վիճակով տեսան։ Իսկ անգամ այն աշխարից վկայությունը եղավ Քրիստոսի հարությունը, որի մասին Մատթեոսի 25-րդ գլխում ասում է։ Կարևոր ըստ իս փաստացի վկայությունը նաև Քրիստոսի պատանգը։ Երբ մտած տեսան, որ ուրեմն երկու մասի, այն ինչ որ փաթաթված էր մարմինը եւ առանձին վարշամակը, որով գլուխն էր փաթաթված, ծալված առանձին էր դրված։ Նախորդ օրը թաղումին Նիկոդեմոսը, որը թաքուն աշակերտ եղող նախարարն էր, եւ Արիմաթացի Հովսեփը, որոնք իսկ պաշտոնյաներ էին, նախարարներ էին, այսօր անկալման պատգամավորներ էին իրենց Գերագույն ժողովի կամ սյունոդոսի։ Իրենք թաքնապես բավական մեծ քանակությամբ զմուրս եւ հալվե էին բերել։ Գիշեր Քրիստոսի ծնունդի ժամանակ նվերտրված այն երեք մոգերի կողմից բերված հա զմուրսը, կնդրուկը եւ ոսկին։ Այս զմուրսը եւ կնդրուկը կամ խունկը այսօրվա այդ պատանկելու մեջ գործածվածն է, որը խորհրդանշել է Քրիստոսի մահը, պատանկվելը եւ նաեւ իբրև Աստված հարություն առնելը, որտեղ խունկ ծխում էին, աղոթում էին Աստծուն։ Եվ այս գիտակցությամբ այդ դրված բաները, որոնք չէին խախտված, այսինքն ամբողջությամբ պատկերացրեք այդ զմուրսով պատված շորը, որով պատել են Քրիստոսին, պետք է պատրտված լինի, որ մարդուն հանես միջից։ Բայց դա էլ, հա, անխաթար այնտեղ։ Սրանք էլ վկայություններ են, որ Քրիստոսի հարությունը, հա, իսկապես եղած փաստ է, ոչ թե, չգիտեմ, պատրտել են, մարմինը միջից հանել են, այդ իրեն փաթաթող շորը թողել են այնտեղ։ Սրանք բոլորը, նաև այսօրվա, եթե չգիտեմ, հետաքննական, հա, քննությունը, եթե արվի իրավական հայացքով անգամ, հաստարկներ են, որոնք կարևոր կերպով հաստատում են Քրիստոսի հարություն առած լինել։ Եվ մյուս բանը, որը տեսնում ենք, Քրիստոսին տեսած մյուս մարդկանց վկայություններն են։ Տեսեք 12 առաքյալների դեպքում Պետրոսին առանձին է հանդիպում, կանանց առանձինները հանդիպել։ Նույն օրը երեկոյան Էմմավուս, որը մոտ 11 կիլոմետր հեռավորության վրա Երուսաղեմից գյուղ է, Էմմավուս ճանապարհվող երկու հոգի, Կղոյով Պաս անունով, որը համարվում է 70 աշակերտներից մեկ, իր ուղեկցի հետ տեսնում է Քրիստոսին, Քրիստոս իրենց խոսում բացատրում է հին կտակարանից մինչև նոր կտակարան ամբողջ այս տրամաբանությունը։ Եվ իրենք էլ վերադառնում են, վկայում են, որ Քրիստոսին տեսան։ Եվ այն բոլոր Պողոս առաքյալի հիշած 500 հոգիները, որոնք վկայ են, որ Քրիստոս հարություն առավ։ Եվ իրենց ամենակարևոր այսպես վկայություններից մեկը, որը մեզ Քրիստոսին չտեսած մարդկանց դեպքում աշխատող կարևոր գործոն է, Թովմասի, որին հաճախ կոչում են անհավատ Թովմաս։ Քայլն է, երբ ասում է, որ դուք տեսել եք կեղբայրներ, և ես քանի չտեսնեմ, մատս չմցնեմ այդ վերքի մեջ, չեմ հավատա, որ ինքն է։ Եվ Քրիստոսի խոսքն է, դու տեսար և հավատացիր։ Երանի նրանց, ովքեր չեն տեսնի, բայց կհավատա։ Հետևաբար այս բոլոր շարքերը, երբ մենք տեսնում ենք, դրան գումարած բազմաթիվ անհատական վկայությունները անգամ մեր օրեր, երբ մարդը տեսնում է Քրիստոսին, Քրիստոսի անձնական, այսպես անհատական հայտնություն, շարունակվող հայտնություն է սա։ Եվ սրա համար հետաքրքիր է ձվի խորհրդի մեջ ինչն է ընկալվում, որ ձուն կարծես երկու ծնունդ ունի, ինքը անավարտ է դեռ, պիտի ացել են, ացել է, ձուն կա,
բայց այդ ձվի վերջնական վիճակը չէ, ինքը դեռ ճուտ պիտի ծնվի, երբ ճուտը ծնվեց, կարծես երկրորդ բանն է իր ծնունդ ասեմ, սա հետաքրքիր կերպով համատվում է նաև Քրիստոսի բերածես, առաջին և երկրորդ կալուստի, թաղման և հարության ընկալման մասին, և նաև ավանդազրույցը գիտեք, որ Մարիամ Մագդալենացին Տիբերիոս կայսեր մոտ, երբ մտել է Քրիստոսի հարության վկայությունը տալու, որ Քրիստոս հարություն առավ մեռյալներից, այդ կարմիր հավքի թեցուն իր ձեռքում է եղել, որից տարածվել է նաև այո, հենց միայն կարմիր, որպես հարության խորհրդանիշ հավքիդ դիտարկել և մարդկանց սրա միջոցով անգամ փոխանցել հարության ավետիս, որտեղ մարդը միայն բառով չէ ինֆորմացիա տեղափոխում։ Մոմը վառած լույսով փոխանցել կարմիր հավքիդը, գրկա խառնում ասելով Քրիստոս հարյավին մերելուց, այդ ողջույնային, այս ամբողջ մթնոլորտը գալիս է համալրելու, որ այստեղ բան է փոխվել։ Ես ուզում եմ, որ այդ փոխվածը ձեզ կա նաև։ Սրա համար կարծում եմ, որ այսօրվա սերունդի ամենակարևոր թերևս բանը անհատաբար սեփական սրտով է ամբողջ փաստերն անցկացնելն է և իր պատասխանը ձևակերպել։ Ես իսկապես հավատում եմ Քրիստոսի հարությանը, թե ոչ։ Իսկապես ինձ համար սա գործուն եղած բան է և ես հիմա դրա շարունակվող վկան եմ, ոնց որ բոլոր դարերի քրիստոնյաներն են եղել։ Մենք բոլորս Քրիստոսի հարության վկաներն ենք։ Եվ սրա համար ասացի, որ այն քրիստոնյան, որը որ լռում կամ ամաչում է, այդ ուրացող վիճակ է։ Դու ի՞նչ է ուրացությունը։ Եվ մարդը այն ինչ որ հավատում էր, այն ինչ որ ասում էր, դա թողեց այլ բան ընդունեց։ Լռելն հաճախ համաձայնություն է լինում հակա քրիստոնեական այս կամ այն հայտարարությանը։ Սրա համար կարծում եմ մենք բոլորս վերանայելու պետք ունենք այսօրվա քրիստոնեության մեջ։ Մեր դիրքորոշումը իբրև հայ քրիստոնյաներ։ Եվ կարծում եմ մեր ազգի այս ներքաղաքական լարումների մեջ է, այն որ քննդրում են ինչ ազգային գաղափարախոսություն կա, ինչի շուրջ համախմբվենք, ամեն մեկ իր տեսլականն է վերում, ես միշտ ասում եմ, Քրիստոս է ճանապարհը։ Մեր ազգը 2000 տարվա այս ճամփորդության մեջ կարողացել է բոլոր քննությունները հանձնել, որովհետև համախմբված է եղել հայ քրիստոնեական մտքի շուրջ։ Այս քրիստոնեությունը լրիվ այլևս հայկական դիմագիծ ունի հայկական միջավայրում։ Հայալեզու, հայաբարբար, հայախոս, հայացես, Աստծուն հայրեն խոսացրած, հա, Մաշտոցյան բարբարից մինչև լուսավորչի հավատք։ Այս բոլորը միախմբող, մեզ կապող, սիրտ-սիրտ բերող կարևոր հանգամանք է և հիմքը կրկին ու կրկին հարության նկատմամբ հավատք։ Դա մենք այսօր հատկապես համազգային հարություն ունենալու, համազգային վերականգնում ունենալու հրամայական ունենք։ Իսկ դա թեկուս փոքր խմբով, բայց քրիստոնյաներս կարող ենք սերմ դարձնել և այնպես ինչպես 12 առաքյալը հեղափոխություն արեցին ամբողջ երկրով, ամբողջ տիեզերքով այս ընկալմամբ, այդպես էլ հարցը թվի մեջ չէ։ Այլ ինչպես մի ֆրանսիացի հայտնի աստվածաբան է ասում, ռոմեացի արծվակիր լեգիոնները չկարողացեն անել այն, ինչ որ 12 անգրագետ ձկնորս մարդիկ արեցին։ Այն է աշխարը նվաճեցին, բայց արեցին դատարկ գերեզմանի քարոզության։ Դեթեոր այսօրվա այս լուսավոր սուքի գիտակցության մեջ վերանայենք հավատքի այն կարևոր հենասյունը, որը Սուրբ Հարության փաստ, Քրիստոսի Սուրբ Հարության, որը եղավ առաջին պտուղը ննջեցյալների և իրեն հավատացողները ևս, կյանքի հարության պիտի արժանանա։ Թող այս հարության ճրակալույցի պատրակը ոչ միայն ֆիզիկապես ճրակ մեր տեղեկեցներում, մեր ձեռքերում բերի, այլ մեր սրտում իսկապես հավատքի, հույսի, պայծառ ավելի վաղվան նայելու գիտակցությունը բերի, որովհետև մենք լույսն ունենք աշխարում մեր մեջ, ըստ Քրիստոսի խոսքի, ես ձեզ հետ եմ բոլոր օրերում, մինչև աշխարհի վաղճան։ Երանի նրանց, ովքեր չտեսած պիտի հավատան։ Շնորհակալ եմ, եթե երկար խոսեցի ներողություն, հիմա ձեր հարցերին կսպասեմ։ Եթե կան այդպիսի։ Իրականում այնքան բովանդակալից խոսացիք, Տեր Հայր ջան, որ մի շարք հարցեր, որ ես ի սկզբանե մտածել էի տալ,
Այսպես ամբողջապես պատասխանեցիք, բայց մեկը այնուամենայնիվ մնաց, որ այսպես շատ անձնական հարց է, կարելի է ասել տոնի հետ կապված։ Կարող ենք համարել, որ այսօր այն ամենաանհնար մեղքերից նույնիսկ ազատվելու կամ ամենաանհնար սևը բարին դարձնելու ամենամեծ տոնն է այսօր ու ամենամեծ հնարավորությունը անհնար բաների համար։ Սուրբարության տոնը մեկ մեղքի եւ արդարության մեջ։ Մոլա մեղքի արդյունք է դիտի։ Սուրբ գրքի խոսք, հա մեղքի վարձը մահն։ Այսօր մահն է պարտ։ Էլ դրա չկա այլևս ավելի խոշոր, այսպես ասեմ, հա փաստ մեղքի սևացման, մարդու անկման, որտեղ մահը այնպեսի անկում է, որից ոտքի կանգնել չկա։ Բոլոր տեսակի մեղքերի է, որ նայում ենք մեր կյանքում, չէ՞, քանի կյանքն ավարտված չէ, կարծես երդարձի ճամփան կա։ Այս դեպքում անգամ թվում է կամուրջնել է վառված, չէ՞, մահ է։ Բայց այս տոնը անգամ մահվան հաղթող տոնն է։ Եվ սրա համար երկրոցում ասված հայտնի խոսքը, որ հզոր է սերը մահվան պես, ես տկարում արդեն, բայց սրան ավելացնում եմ, ասում եմ, Աստծո սերը մահվանից ավելի հզոր է, որովհետև մահվանից այն կողմ էլ կարող է անցնել եւ հետ բերել։ Մենք էլ կարող ենք էլի հոգեպես վերածնունդ ապրել։ Դա է խնդիրը, որ իրականության մեջ, նայեք, հարության օրերին, Կիրակի օրերը եւ այս 50 օրը, ըստ նիկեական, օրինակ, տիեզերական ժողովի կանոնների, չէին ծնկում, ինչու, որովհետև դիտարկում էր, որ մեղքի մեռելության պատճառով ծնկած վիճակից ոտքի է կանգնացրել Քրիստոս։ Դրա համար մենք ոտքի ենք կանգնում, ոչ թե մենք ենք դրա հեղինակը, այդքան զորավոր ենք, այլ չէ, որ Քրիստոս ունենք եւ ոտքի կանգնացրեց մեզ Քրիստոս։ Եվ այո, հենց այդ ձեր ասացի գիտակցությունը տրվում է նաեւ ֆիզիկական անգամ ժեստի միջոցով, մարմնի դիրքի միջոցով, հա, որ ոտքի ես եղել։ Եվ հայտնի երկը կա, Պողոս Առաքյալը, որ մեջ բերում է առաջի դարի, հա, դու որ մեռած էիր, ոտքի կանգնի եւ Քրիստոս պիտի լուսավորի քեզ։ Եվ սա գիտակցությունը հենց բերվում էր մեղքի պատճառով ընկած լինել, մեղքի մեռելությունից հարություն առնելը։ Շնորհակալ եմ։ Այստեղ Լուսինե Ադամյանն է հարց գրել. Ձեր կարծիքով ինչու է այդքան կարևորվում առանց տեսնելու հավատալը։ Ոչ թե այդքան կարևորվում է, հա, որովհետև ես շատ դեպքեր գիտեմ, երբ մարդը անգամ վկայություն էլ է բերում, որ Աստված այսինչ հրաշքն արեց, ինքը վկայում է, որ դա, բայց իր կյանքը բան չի փոխում։ Այսինքն այստեղ տեսնելու եւ չտեսնելու խնդիրը միայն չէ, այլ սրտում ընդունելու։ Քրիստոսին տեսեք, քանի հոգի ֆիզիկապես տեսել է, խաչողներն էլ ֆիզիկապես տեսել է, անգամ մատնության գիշերը իրեն ձերբակալու եկողները, իրենցից մեկի, Մախքոս անունով, հա, ծառայի ականջը Պետրոսը կտրում է, Քրիստոս բժշկում է, անգամ դայել են տեսնում։ Բայց տեսնելը դեռ բավարար չէ, մարդկը կարող է տեսնել եւ չհավատալ, մարդկը կարող է չտեսնել եւ հավատալ։ Այս դեպքում խնդիրը հակառակը բերվում է ոչ թե հատվածականության, ինչ որ ես փոքր բանի մեջ կարդացիր, այս տողը կտրես, այլ համընդհանուր ես ամբողջը լսում ես, ներսդ բերեցիր, հավատք այդ լսելուց է, լսելն Աստծո խոսքից, այնտեղ բան փոխվում է թե ոչ։ Դրա համար կարծում եմ, որ չտեսնելու խնդիրն ինչու է, որպեսի մարդիկ հոգու աչքերով տեսնել փորձեն, որտեղ ֆիզիկական աչքերը հաճախ կարող են խաբել։ Ֆիզիկական աչքերը կարող են այդ պահին կախված լինել մեր հոգեբանական վիճակից, հուզական վիճակից։ Ինչքան է եղել, մարդուն նայել ենք, չենք բարևել, անցել ենք, հետո հիշել ենք, ասում ենք ամոթել էր, մարդն անցավ, չբարևեցինք, բայց տեսել ենք իրեն, չէ, նայել ենք իրեն, բայց չենք տեսել։ Դե Քրիստոսի խոսքն է, ասում է, կնայեք ու չեք տեսնի, կլսեք ու չեք հասկանա։ Հետևաբար այստեղ կարծում եմ առաջին հերթին շեշտադրությունը դրվում է հոգու աչքերի, հոգու ականջների բացված լինելու չլինելու վրա։ Ես մի հարց ունեմ, լսվում ա, լսում եք ինձ։ Այո։ Կապված այդ սրբերի մարմինների բազում, մարմիններ, որ հարություն առան, ինչ-որ ավանդության մեջ ինչ-որ բան կա գրված, ինչ սրբեր էին, մարգարեներ էին,
ու ինչքան են հարությունից հետո ապրել, այնց ավանդության մեջ բան կա, թե չկա։ Բարձնանա, որ դա ավանդության բան չի, այլ հենց կոնկրետ աստվածաշնչյան այս վկայություն մեր, դրանից բացի այլ վկայություն չկա։ Բայց այն, որ Մատթեոսը կոնկրետ, իբրև ավետարանիչ, իբրև վավերագրող, հիշատակում է, որ շատ սրբերի մարմիններ հարություն առան, և նաև հետաքրքիր է, Քրիստոսի հարությունից հետո երևացին։ Ես հիշում եմ մի ֆիզիկոս մարդու, որ հետաքրքիր կապ է տեսնում Քրիստոսի հարության և քրիստոնեական աշխարհի աշխարհամասի, հա, այս գիտատեխնիկական զարգացածության առաջընթացի մեջ, ասելով, որ Քրիստոսի հարությամբ կարծես ադամական անեծքը երկրի վրա, կարծես այդ փակված աչքերի, մտքի փակվածության շղարշը վերացավ։ Եվ այստեղ հետաքրքիր կարող է կապը լինել նաև, որ այն հոգևոր իրականություններ կան, որը կողքդ է, բայց չես տեսնում, հոգևոր հայացքդ մաքրվում է, կարողանում ես տեսնել։ Հետևաբար որ այդ մարդիկ դուրս է գալիս հարություն առան Քրիստոսի դժող կիճնելուց, այդ խաչելության պահը, մահվան պահը, հարություն առան, բայց երևացին միայն Քրիստոսի հարությունից հետո, երբ մարդիկ Քրիստոսով հավատալու, մահվանից հետ վերակենդանանալու գիտակցության ավելի լուրջ նայեցին, կարծես հոգևոր կերպով մաքրվեց այդ հայացքը և տեսան ոչ միայն Քրիստոսին, այլև այդ ննջեցյալներին։ Բայց ավանդությունից այլ այսպիսի կարճ այլ աղբյուրներ, որ ավանդության կամ այլ բաների մեջ ես չեմ հանդիպել, գուցե լինեն, բայց ես չեմ հանդիպել։ Ես եմ շնորհակալ հարցի համար, որտեղ այո, հետաքրքիր դրվագ է սա, հետաքրքիր հատված է սա։ Ընդհանրապես մեկնիչները երկու հարության տեսակ են տարբերակում, կատարյալ և անկատար հարություն, օրինակ Քրիստոսից առաջ հարություն առած 6 հոգու մասին աստվածաշունչը հիշում է, 1 հոգու հարություն տվեց Եղյա Մարգարեն, 2 հոգու հարություն տվեց Եղիսեեն, և Քրիստոս 3 հոգու էլ ինքը հարություն տվեց, հիշում եք, Հայրոսի աղջիկան, Նային քաղաքի այդ այրի կնոջ որդուն և Ղազարոսի, բայց այդ բոլորն էլ հետո էլի մահացան։ Քրիստոսի հարությունը կատարյալ է դիտարկում, ինչպես որ մարգարեությունը, հա, որ քո սրբի մարմնին ապականություն տեսնել չես տա, և կամ Պողոս Առաքյալն ասում է, որ բանը հարություն առավ, և այլևս մահը նրան չի կարող մերձել։ Հետևաբար Քրիստոսով հարություն առնողները այդ կատարյալ հարության վիճակի մեջ են լինելու, որտեղ մահ այլևս չպիտի լինի, ինչպես հայտնության գիրքն էլ նկարագրում։ Այսինքն այդ մահը սրբերը, որ հարություն են առել, հետո նորից մահացել են։ Չէ, մենք խոսում ենք Քրիստոսից առաջ հարություն առածների մասին։ Հա, իսկ այդ սրբերը, որ այդ ժամանակ հարություն են առել, կապված ոչ մի վկայություն չունենք մենք աստվածաշնչի, բացի Մատթեոսի վերոհիշյալ հատվածը։ Այնտեղ բավական նաև հետաքրքիր է քննարկումներն, օրինակ դրախտ ասվածը ինչ է, որովհետև ասում է, այսօր ինձ հետ դրախտում կրինց, չէ, ավազակին ասում է, հիշվում է, որ Ենովքը և Եղյան դրախտում են, մենք էլ հիմա հոգեհանգստյան աղոթների մեջ ասում ենք, այնտեղ, որ Ենովքն ու Եղյան աղավնակերպ ծերացյալ վիճակով կան, և իրենք պիտի գան Քրիստոս երկրորդ գալուստից առաջ, այդ մահ չտեսած այդ երկու հոգին, Ենովքը և Եղյան։ Եվ այդ 40 օրը Քրիստոս ուր էր մինչև համբարձում առնելը։ Այս հետաքրքիր մեկնաբանական հատվածներ կան, տարբերակներ կան, որոնք գուցե հիմա խճճեն, եթե մանրամասնեմ, ուղղակի ընդհանուր ընկալումը, որ հոգևոր բաներին մենք ֆիզիկական, երբ փորձում ենք մոտենալ, հաճախ ծուղակում ենք հայտնվում։ Փողոս Առաքյալի խոսքով հոգևոր բաները քննվում են հոգևորաբար, ոչ հոգևոր մարդն ասում է չի կարող այս բաները քննել։ Տերյան ջան, քանի որ խոսք գնաց դրախտի մասին, ճիշտ ասած ես մտածում էի այդ հարցը տալ, բայց քանի որ խոսք գնաց դրախտի մասին, կուզեի երկու բառով մեկնաբանեք այն փաստը, որ Քրիստոսը երբ իր մահով դժողքը կործանեց, ինչ եղավ հետո, այդ դժողքի ու դրախտի գոյության հարաբերակցության հարցը շատ շատերին անհանգստացնում է, այսպես ասեմ, հուզում է,
շատ կուզենայի մի երկու բառով ասեք, թե ինչ եղավ դժողքի հետ ու ինչ է դրախտը։ Նախ պետք է այսպես նայենք, Պետրոս Առաքյալը շատ լավ հատված ունի, որտեղ ասում է գնաց դժողքում եղող հոգիներին քարոզեց։ Եվ Քրիստոսի այս կյանքի ամեն մի ժամին հետևելը իր ձևի մեջ նաև դավանաբանական մեկնաբանություն է մեզ տալիս։ Այսինքն եկեղեցու արարողություններ իրենց ձևի մեջ ոչ միայն հիշատակություններն են, նկարագրություններն են Քրիստոսի այս կյանքի վերջին դեպքերի, այլ նաև իրենց ձևի մեջ նաև մեկնաբանությունն են բերում, թե ինչ տեղի ունեցավ նույն դրախտի և դժողքի հետ կապված։ Եվ սրա համար այդ երգերը, որ կան մանավանդ Սուրբ Ներսես շնորհալի մեր հայրապետի գեղեցիկ երգերը, մեկնաբանություններ են սրան։ Եվ ինչ է տեղի ունենում։ Դրախտը փակվեց, այսպես ասենք, Ադամով ու Եվայով, չէ՞, ոցեղեն սրով քերով են։ Եվ ընկալումն այն էր, որ այո, Ադամից սկսած մինչև Քրիստոս բոլորը, որոնք որ մահանում էին, հայտնվում էին, այո, ոչ դրախտում։ Սատանան իր գերության մեջ էր։ Ոմանք արդարների դեպքում ավելի համ է մատաբար բարվող վիճակը կոչում էին ըստ Քրիստոսի աղքատ Ղազարոսի առակի Գոգ Աբրահամը, ասում է, հարուստը դժողքում տանջվում էր, աչքերը բարձրացրեց, տեսավ Ղազարոս Աբրահամի գոգում հանգստացած եւ այլն։ Բայց ընդհանուր իմաստով տեսնում ենք, որ օրինակ սրբապատկերներում, երբ Քրիստոսի հարությունն է նկարագրվում, ցույց է տրվում դժողքի դարպասները ջարդրտված, կողպեքը բան, եւ Քրիստոս ներքևից վեր է քաշում անգույն, այսպես, հա, գունատված, դժգույն դեմքով մարդկանց, եւ դրանց մեջ դիտարկում է նախ եւ առաջ Ադամը եւ Եվան։ Այսինքն Ադամից ու Եվայից սկսած մեղքի գերությամբ Սատանայի բաժին եղած մարդկանց կարող ազատելու հարցն։ Եվ սրա համար գնաց եւ քանդեց Սատանայի միջնաբերդը կամ դժողքը, ավերեց դժողքը։ Եվ մենք մեր հավատամքի մեջ ասում ենք, հա, մարմնով, հա, մնաց գերեզմանում, հոգով իջավ դժողք, քարոզեց այնտեղի հոգիներին, ավերեց դժողքը եւ ազատեց այնտեղ գերիալներին։ Եվ հետաքրքիր ասա, որտեվ այսօրվա մարդկանց ընկալման մեջ մանավանդ բողոքականության ազդեցությունը այնքան զորավոր կա, որ ասում են, դե մահվանից հետո ամեն ինչ վերջ։ Այն ինչ որ կա հիմա է, այո, եթե մարդը հավատացել է կամ չի հավատացել, հիմա է, բայց եթե հավատացել է, բայց մեղքի խայթոց է ունեցել, իր համար աղոթք հոգի հանգիստանել, չանել, այստեղից է գալիս, նայեք։ Եվ այն, որ Քրիստոս, այո, իջավ եւ դժողքում եղող հոգիներին, իրենից առաջ ապրած հոգիներին քարոզեց եւ ավերեց դժողքը։ Իսկն Սատանայի միջնաբերդը, որով Սատանան հզոր էր, կարծես մարդկանց վրա իշխելու իր կարողությունը։ Եվ այո, այնտեղի հոգիները ազատագրեց։ Իր երկրորդ գալուստին արդեն պետք է լինի համընդհանուր հարություն, որոնց մեջ տարբերակվում է կյանքի հարություն եւ դատաստանի հարություն։ Կյանքի հարություն պիտի ունենան նրանք, ովքեր որ Քրիստոսին հավատացել, ապրել են ըստ դրա, եւ Քրիստոսով մեռել, թաղվել եւ հարություն են առել մկրտության ջրերի մեջ, նախ եւ առաջ, եւ հետո ըստ դրա հավատարմորեն ապրել։ Եվ դատաստանի հարություն է կոչվում նրանցը, որոնք որ ամընդհանուր այդ գրքերը պիտի բացվեն, ամեն մեկի մեղքերը պիտի ասվի, եւ եթե այդ մեղքերի դիմաց այստեղ հիմա այս շահվող ժամանակը չի օգտագործել մարդը, զղջման ապաշխարության շրջանով այդ մեղքերը ներման, հա, հանգրվանի չի հասել Աստծո հետ հաշտությամբ, այդ մեղքերը իր վրա են մնում եւ համընդհանուր դատաստանի ժամանակ հրճակվում են, եւ ըստ դրա դատապարտություն կամ Քրիստոսով ներում։ Հետեւաբար կարծում եմ, որ գիտակցությունն այն բանի, որով վախեցնում են նաեւ դժողքի եւ դրախտի ընկալման մեջ, պետք է այս կոնտեքստում տեսնել եւ ոչ թե շանտաժի վերածել, որը հաճախ իսկապես գործածվում է այդ ահազարհուր կերպարանքներով։ Ավելին ասեմ, հաճախ մարդիկ կան հետմահու վկայություններով, որոնք շատ հաճախ հակասական բաներ են ասում՝ դժողքի լինել, չլինելու, այն ճամփորդություն դեպի դրախտ եւ այլն։ Եվ այս բաների մեջ պետք է հստակ հենվել հոգևոր այնպիսի հեղինակությունների վրա, որոնց կոչում են Սուրբ Հայրեր, այսինքն որոնց ամբողջ կյանքն է վկայված, որ Աստծո հոգով են խոսել, այդ բոլոր իրականություններին հաղորդակցել։
Եթե միջադեպային կերպով կարող է անգամ սատանան լուսավոր հրեշտակի կերպարանքով եկած լինել եւ մարդկանց թվացial ճշմարտություններ մատուցելով մոռացնել։ Հետեւաբար դրախտի ընկալման դեպքում մենք ունենք այս պահին այն, որ այդ բոլոր արթարները, որոնց մասին հարցը տրվում էր, իրենք եւս դրախտում են Ենովքի եւ Եղիայի հետ, եւ դա դիտարկում է նաեւ հոգիների կայանի այն տեսակը, որը հաճախ աստվածաբանական գրականության մեջ կոչվում է աչակողմյան կայան կամ օթևան, որոնց մասին Քրիստոս ասում է. «Հայ իմ հոր մոտ շատ օթևաններ կա»։ Որոնք որ սպասման վիճակում են Քրիստոսի երկրորդ գալստյան եւ ընդհանրական դատաստանի, որտեղ այդ սրբերը ոչ թե պիտի դատվեն, այլ Քրիստոսի հետ պիտի գան դատելու աշխարհը։ Ինչպես որ ինքն է վկայում, չէ՞, ասում է առաքյալները պիտի Իսրայելի 12 ցեղերը դատեն եւ արթարներն էլ մնացածը, ինչպես հիմա լուսավորիչն էլ ստիս հայոց ազգը պիտի դատի։ Այսպես չգիտեմ ինչքանով համապարփակ եղավ պատասխանը, բայց փորձեցի։ Ես մի կարևոր բանի վրա թերևս կուզեմ շեշտադրումը դնել, որ Քրիստոսի ծնունդից մինչև խաչելություն մենք պետք է դիտարկենք իբրև Աստծո սիրո խոստովանություն մեզ։ Ես խաչը այլ կերպ չեմ կոչում, քան Աստծո սիրո խոստովանության նամակ, սիմվոլ, չգիտեմ, այն, որ ասում է, քեզ սիրում եմ այսքան։ Մենք սովոր ենք, չէ՞, ասելու, ինչ, եթե սիրում ես, ապացուցիր։ Եթե սիրում ես ցույց տուր, ինչպես պիտի իմանամ բան, եթե սիրում ես այս էգոիստական բան։ Հիմա առանց դրա, Աստված ասում է, ես քեզ սիրում եմ, առանց պայման։ Ես քեզ սիրում եմ այս չափ, նախ ես եմ քեզ սիրում։ Այ լավ կլինի, որ դու փոխադարձ ես, եթե չի իմացի ես այդ սերը ունենալու եմ, եւ դրա համար չար մարդը, որը շարունակում է ապրելու հաջողություն ունենալ, շատերն ասում են Աստված ինչու է թույլ տալիս, այդ Աստծո սիրո արտահայտությունն է այդ մարդու նկատմամբ, որպես ինքը անդրադառնա ու փոխի կյանքը։ Եվ դրա համար ամեն մի երկարացված չար օրը իր համար նոր դատապարտություն է։ Բայց համբերությունը Աստծո պիտի օգտագործվի զղջման, վերադարձի, փոփոխման համար։ Այս գիտակցությամբ։ Ուրիշ հարցեր ունենք։ Ես մի հարց ունեմ, ես շուտ-շուտ եմ հանդիպում աթեիստների ու քրիստոնեական թեմաներով չեմ սիրում, չեմ խոսում, որ վեճեր չառաջանան, ու լռում եմ շատ ժամանակ։ Այդ ճիշտ է թե սխալ, այսինքն ես չեմ կարա վեճի վերածեմ, որովհետև ինչքան էլ հնարավոր է իրանք աթեիստ են, բայց իրանք լավ մարդիկ են ու ես իրանց հետ չփվում եմ, ու կրոնական թեմաներով դրա համար չեմ խոսում։ Ճիշտ է, իրանք էլ երբեմն որ սկսում են քննադատել, ես լռում եմ նույնպես։ Բայց այս դեպքում դառնում է, որ դուք հարգում եք իրենց, իրենք չեն հարգում, եւ սկսում են քննադատել։ Ես կարծում եմ, որ լավագույն դեպքն է, այո, չխոսելով գործնական կերպով Քրիստոսին վկայել։ Ինչ է սա, օրինակ, ներողամտության սիրելու, այն պատժերշկա անելու, այնպիսի դրվագներ կան, որտեղ հավատքի գիտակցություն ունեցող մարդը եւ չունեցողը տարբերվում են ակամա։ Եվ սա ավելի մեծ վկայություն է լինում, քան եթե մարդը ամեն օր առավոտից իրիկուն Քրիստոսի անունը տար ու փորձեր ուրիշների վզին փաթաթել սա։ Այսինքն, այսօրվա քրիստոնե աշխարհի ամենամեծ խնդիրներից մեկը սա է, որ շատ է Քրիստոսի անունը տրվում, բայց գործնական իմաստով հակառակն արվում։ Եվ դրանով էժանանում է Աստծո խոսքը եւ Քրիստոսի խոսքն է լինում, որ ասում է, տեսնում են ձեր գործերը եւ ոչ թե փառավորում, այլ հայոյում են Հորանին։ Այսօրվա աթեիստների բավական մեծ տոկոսը աթեիստ է մնում, գայթակղվելով այսպես կոչված քրիստոնյաների կեղծ վիճակից, փարիսեցիական վիճակ։ Սրա համար կարծում եմ լավագույնի ելքը իրենց անկեղծ սիրո քրիստոնեական ապրելակերպը մատուցելն է։ Եվ երբ քննադատություն է լինում, ասելու՝ դուք գիտեք, որ ես քրիստոնյա եմ, կուզեք լուրջ խոսենք։ Եթե կուզեք, խոսենք։ Եթե չէ, մենք ոնց որ առանց խոսելու էլ պայմանավորված լինեինք, որ այդ թեման չենք շոշափում, որպեսզի ես չթվա ճշմարտությունը ձեր վզին եմ փաթաթում։ Դուք էլ հիմա, երբ հերքում եք կամ սկսում եք հեգնել, դրանով ձեր պատկերացրած ճշմարտություն կամ փորձում եք խախտել սա։ Եթե այդ աստճանը եկել, ուրեմն եկեք խոսենք։ Եվ դուք արդեն այդ փաստարկները կարող եք հանգիստ բերել։
եթե իրենցից այդ քայլը կա։ Եթե ոչ, այո, կարծում եմ այսօրվա աթեիստների 99%-ը քրիստոնեական դաստիարակություն է ստացել իրենց ծնողներից եւ տատերից ու պապերից։ Իրենք իրենց քրիստոնավորության մեջ մեծ շատ մեծ տոկոսով քրիստոնյա են, բարոյականությամբ, միջմարդկային հարաբերությունների դիտակցությամբ, հա, ստանդարտով։ Եվ սրա համար ինձ համար ասենք անընկալելի, ասենք հայ հեթանոսը, հայ աթեիստը կամ մյուսը, որովհետև կարծում եմ, որ իրենք դեռ իրական լուրջ քրիստոնեական գիտելիք չունենալու պատճառով են դեռ այդ վիճակում։ Որովհետև մարդը տեսնի լույսը, ասի ես խավարն եմ ընտրում։ Մարդը հիվանդ վիճակով, ասեն դեղը, ինքնասի ես ընտրում եմ հիվանդությունը, չի լինի։ Հետևաբար ինքը կամ լավ չի տեսել դեղը, լավ դեռ չի տեսել լույսը, և կամ էլ ինքը կոնկրետ գիտակցաբար ընտրել է այն հակառակորդին, որը ըստ իս փոքրամասնությունն է գիտակցված աթեիստ, որպես այդպեսի լինում։ Շատ որպես ասում 3-5% առավելագույն, մնացածը պասիվ աթեիստներ, այսպես գործնական աթեիստ, անգամ նրանք, ովքեր քրիստոնյա են կոչվում։ Հետևաբար լավագույն կերպով այդ լույսը ցույց տալը, կյանքի ջուրը, կյանքի հացը, դեղը ցույց տալը ծեր կենցաղավարություն։ Ես պարզ մի օրինակ բերեմ եւ հարցը փակենք։ Մինչեւ 3-րդ դար քրիստոնեությունը հալածվում էր, եւ գիտեք, որ բռնացնում էին քրիստոնյա, խաչում էին, սպանում էին, վերջը։ Եվ հիմա մի ստրկատեր ստրուկներ գնելիս տեսնում է, որ այդ ստրուկներից մեկը իմանում է, որ քրիստոնյա է։ Ինքն ասում է, պայման ունեմ քեզ, ինձ մոտ ստրուկները շատ-շատ ավելի լավ պայմաններում են ապրում, քան այլ ստրկատերերի մոտ։ Իմ պայմանս քեզ սա է, քո քրիստոսից չխոսես ինձ, չեմ ուզում։ Ոչ ինձ, ոչ իմ ծառայեկիցներ։ Այս մարդն էլ ոչ մի խնդիր չկա, ինքը ապրում է իր քրիստոնեաբար վիճակը, առանց քրիստոսի մասին բան խոսելու։ Բայց 3 տարի հետո այդ ստրկատերը գալիս եւ ծնկում է իր դիմաց, ասելով, ինձ քեզպես դարձրու։ Այսա քրիստոնեության լավագույն ըստիս քարոշչությունն է կենցաղի միջից, թե ինչպես ինքը վարվել իր մյուս ստրուկների հետ, ինչպես իր նկատմամբ վիրավորանք կամ գովասանքին ոնց է վերաբերվել, ոնց է կարողացել այդ սերը իր կյանքից այնքան վրել, պատկերացնում եք, ստրուկ եւ ստրկատեր, ստրկատերը գա ծնկի, ասի ինձ քեզպես դարձու, որը կարծում եմ այս կենցաղի մեջ գործնական քրիստոնեության խնդիրն ունենք մենք հիմա։ Լավ, ես ձեզ մաղթում եմ այդ գործնական քրիստոնեություն։ Բայց ես նաև մի ուրիշ խորհուրդ եմ ուզում տալ։ Երբեք մի հետ պահեք ձեզ վիճաբանության մեջ մտնելու, չգիտեմ, աթեիստի կամ այլ հավատի մարդու հետ, որովհետև երբեք չգիտեք, թե ձեր ասածից իր մեջ ինչ կփոխվի։ Եթե այսօր չէ, ուրեմն հնարավորություն ունի այդ մարդը ձեզանից լսելու այն, ինչը որևէ մեկից չի լսի, ու երբեք չեք իմանա, թե ձեր ասածը իր մեջ դեպի լավը ինչ կփոխի։ Հայրջան, ձեր ձայնը փակված է, ոնց որ, որտեվ լսվում է։ Հա, ես կարծում եմ հարցի մեջ կարևոր նրբությունը սա էր, որ իրեն մտերիմ մարդիկ էին, ինքնդացում է չնեղացնել։ Եվ այստեղ շատ կարևոր է հոգին։ Ես անգամ տեսել եմ երկու քրիստոնյաների, որոնք որ խոսում են, հոգին արդեն այն չի, ավելովը չխոսել։ Եվ հակառակը, իրար հարգող անգամ աթեիստ եւ քրիստոնյաներ կարող են լինել, եւ զրույցը կառուցողական է։ Այն իմ սիրելի բանաստեղծ ընկերներից մեկը, Նշան Աբասյանն ասում է, երկխոսության սիրտը երկլսությունն է։ Այսինքն, երբ երկլսություն կա, մարդիկ պատրաստ են իրար լսել, հարգանք կա, բուդդիստի հետ էլ կխոսես, աթեիստի հետ էլ կխոսես, եւ ինքը չի վիրավորի քեզ։ Լավ, եթե այս հոգին կա, բնականաբար արժե խոսել։ Եթե արդեն այնտեղ հակառակություն բան կա, այդտեղ ինչ էլ ասեք, մարդը չի լսում, մտածում է, թե հաջորդ ինչով վիրավորի կամ ինչով սեղմի։ Ձեր դեպքում կարծում եմ այն մարդկանց, որ հիշատակում եք, իրենց հետ կարող եք կառուցողական խոսել, ուղղակի հստակ դնելով, հենց այդ հարցը լինում է, հեգնական կլինի եւ այլն։ Հստակ ասել, լրջորեն ուզում եք խոսենք, դուք գիտեք, որ ես քրիստոնյա եմ եւ հավատում եմ։ Ես չէի խոսում ձեզ ուղղակի դիտարկելով, որ
չփաթաթեմ ձեր վզին, բայց գուցե այո, այս ճշմարտությունը ուրիշի չի մանակ։ Եվ ի դեպ շատերի համար շատ կարևոր է լինում, թե ումից են սալես։ Եթե գիտեն իրենց մտերիմ ընկերուհին, իրենց այդ ճանապարհը անցել, հիմա հավատացել է, հարցնեն ո՞նց եղավ։ Ո՞նց սկսեց իր հավատալ, ի՞նչ կետից։ Եվ այստեղ երեց կնոջ դիտարկում այո, շատ կարևոր է։ Գուցե իրենք երբևէ լրջորեն կամ առիթը չունենան այդպես։ Հա, Աստծո խոսքի մասին լուրջ տեղեկություն ունենալ։ Եվ դուք լինեք միակ աղբյուրը։ Դուք լինեք իրենց առաքյալը։ Դամար, մենք պիտի թույլ տանք, որ Աստված մեզ գործածի, բայց ամեն բան սիրո հոգով, ինչպես առաքյալն է ասում, ոչինչ մի արեք հակառակության հոգով։ Այս կարևոր գաղտնիք։ Շնորհակալություն շատ։ Ես եմ շնորհակալ հարցի համար։ Աստված ձեզ օրհնի եւ իմաստություն տա։ Ուշացեր տա։ Որտեւ ինձ հաճախ որ հարցնում են աթեիստների հետ կապված, ինչ անել, ասում եմ շատ սիրեք իրենց։ Այդ լավագույն բանն է, որ թարգմանվում է իրենց համար, թե ինչ է քրիստոնեությունը։ Շատ բարի հանդիպում ստացվեց։ Դա այսօր Սուրբ Զատիկ է։ Ըստի Սուրբարությունը բոլորին բարիացնող, այն ամենը, չգիտեմ, դաժան մոթուն անգամ բարիացնող բան ունի։ Այո, համեմատ։ Իսկ ինչպես անել, որ չվիրավորվել, այսինքն շուտ, ասենք, ներեցնել խնդրեն, ներես, կարողանաս ներես, որովհետև ձեր ձայնը կտրվում է։ Ցերկներեք։ Գուցե մենակ ես էի, բայց մի ես էլ քեսից չէի լսում։ Այսինքն մոտավոր հասկացա, որ ինչպես անել, որ մարդիկ չէ, դուք որ չվիրավորվեք շուտ։ Եթե մարդիկ ներողություն են խնդրում կարող է, ճիշտ եմ հասկանում։ Սերզանի չլսվեց։ Ասացի ես։ Որտեւ երբեմն չարությամբ ես տեսում մարդ կա։ Կուզեք ձեր հարցը գրեք, ես էստեղ կարդամ, որովհետև ես այդ մոտավոր փորձեցի, այսպես, եթե սխալ կլինեմ, հա, գրելով ասեք, որ չի այլ բանի նկատում էի։ Նայեք, հայր մեր աղոթքը միակ աղոթքն է, որ Քրիստոս սովորեցրել։ Հետաքրքիր մի բան, հայր մեր աղոթքը ասելուց հետո ինքը վերջում մի տող կրկնում է, եւ դա վերաբերում է ներելու։ Տեսեք այդ ամբողջը, հայր մեր, որ երկնքում ես, չէ՞, մեր անապազորի հացը տուր, չարից ազատիր, այս բոլորը կան, չէ՞, բայց չէ, Քրիստոս ամենավերջում կրկնում է, երկրորդում է, կարծես շեշտադրում է, ասելով, եթե դուք մարդկանց մեղքերը չներեք, ձեր երկնավոր հայրն էլ ձերը ձեզ չիներ։ Այսինքն մենք ամեն անգամ այս աղոթքով մեր խորքում դատավարությունն ենք անում, արդարանալու կամ մեղադրականը մեր վրա բարձելու, ինքնակամ, ասում ենք, Տեր, մեզ ներիր այնպես, ինչպես մենք ենք ներում։ Եվ դրանով նաև կարծես ասում ենք, մեզ մի ներիր այնպես, ինչպես մենք չենք ներում։ Մեզ հետ վերաբերի վրա այնպես, ինչպես մենք ուրիշներին ենք վերաբերում։ Այն դեպքում, երբ ուրիշների մեղքը մեր նկատմամբ, պատկերացեք, մի միավոր է, մեր մեղքը Աստծո դեմ 100 միավոր է։ Այդ 100-ը ներվելու պայմանը, երբ մեր այս մեկը ներենք։ Եվ դրա համար Քրիստոս օրինակ է բերում, մեկը 50 էր պարտ, մեկը 500, այսպես հետաքրքիր առակատիպ բերում է։ Եվ ասում է, 500 պարտ կունեցողին մեծահարուստը ներեց, եւ հետո լուրն առավ, որ նա աղքատ մեկը, որ իրեն շատ փոքր գումար էր, պարտ չներեց։ Եվ ասում է, ես քեզ ներեցի, հսկա չափը ներեցի, դու այդ փոքրը չներեցիր իրեն, դե մինչև վերջ կբերես կտաս պարտից։ Այս գիտակցության մեջ Քրիստոս ուզում է բերել սա, որ մարդիկ մեր դեմ ինչքան էլ շատ մեծ մեղք գործած լինեն, դա ավելի մեծ չէ, քան մեր մեղքը Աստծո դեմ։ Բայց մենք կարող ենք այդ մեր հսկա մեղքը Աստծո դեմ ներված ունենալ, եթե մենք ներենք մեր դեմ մեղք գործողին։ Բայց շատ կարևոր պայման կա այստեղ։ Քրիստոս ասում է, եթե քո եղբայրը քո դեմ մեղք գործի եւ դղճա, ներիր իրեն։ Անգամ 7 անգամ 70, եթե կգործի, բայց կզղճա, նոր այդ ներումը կլինի։ Հաճախ հիմա քաղաքականացվում է, չէ՞, ցեղասպանության հողի վրա թուրքերին ներել, չներել։ Եվ այո, շատ հայեր անգամ պարզ է գիտակցությունը բերելով ասում են, ախր այդ մարդը ներողություն չի ասում, որ ես ներեմ։ Անգամ մի օր, եթե ես պիտի ներեմ, էլ պիտի ներողությունը տեսնեմ, այդ ներողությունը մենակ բառային միայն չէ։
Սրա համար կարծում եմ, որ դուք էլ երբ անդրադառնում եք ինչու՞ չեք ներում, գուցե էմոցիոնալ մակարդակի վրա զգում եք, որ մարդը զուտ քաղաքավարություն է անում։ Ինչպես հիմա արեմուտքում շատ է տարածված, ներողություն եւ շնորհակալություն բառն այնքան շատ է ասվում։ GPT-ի հետ, հա, որ մարդը ասա հասկանում է, որ դա ուղղակի այդ բանը է, այսպես ինչ են ասում, բարեկիրթ ժեստ, բայց սրտից եկող ներողություն չի, որտեւ կենց աղի, մի հատ մակարդակով տեսնում է, ասաց ներողություն հաջորդ պահին նորից նույնն է։ Եվ դրա համար ներման գիտակցությունը ներսում այդքան հաստատում չէ։ Բայց ամեն դեպքում մենք իբրև քրիստոնյաներ պետք է շանս տանք, օգնենք, որ մարդը ներողություն ասելու գա։ Այն որ պատրաստակամությունը ցույց տվի, որ եթե ներողություն ասես, ես կներեմ։ Դրանով մենք մարդու վրա խաչ չենք քաշում, միշտ ամենամեղավոր, ամենասխալական մարդու մեջ հստակ տեսնելով, որ այո, դևնել կա, հրեշտակներ կա, որ հենց հրեշտակը ավելի աշխուժանա իր միջին եւ գա ընթարաջ։ Եվ սրա համար հիշել Քրիստոսին, որ խաչի վրա ասեց. Հայր, ներիր իրենց, որտեվ չգիտեն ինչ են անում։ Թե Քրիստոս խաչի վրա իրեն խաչողների համար աղոթք արեց, սրանով ըստիս մեզ հոգևոր դաս է տալիս, ինչպես ներելը, որովհետև դատավարական իմաստով գերագույն արդարությունն Աստծո։ Մարդը ինչ էլ անի, այսօրվա բոլոր դատարաններն էլ հաստե որ բացարձակ իմաստով արդարության հաստատման նորմ չունեն։ Կողմնակալ է, ամեն պետություն իր օրենսդրությամբ, ամեն հասարակություն իր մշակութային եւ տեղական առանձնահատկություններով իր դատական օրենքներն ունի։ Դրանով ցույց տալով, որ մարդուց ծնված իրավունքը փոփոխական է, արդարությունն Աստծո։ Դրա համար ներողամտության մեր գիտակցության մեջ միշտ այնտեղին է հիշել ու ասել. սովորել եմ Աստծուց ներել, ուրեմն պիտի ինքս ինձ ստիպեմ, այո, ներելու այդ գիտակցությունը, հաշտվելու։ Եվ ինձ այդ հաշտության ուրախությունը ունենալուց չզրկելուն։ Աստծո ինքը ատերմանում է։ Ստացվեց, որ մեր համար ներելը հեշտ կլինի այն ժամանակ, այն գիտակցության մեջ, երբ մենք կհասկանանք ուրիշին ներելով, ամենաառաջինը մենք մեզ ձերբազատում ենք մեր մեղքերից։ Այսինքն հնարավորություն ենք տալիս մեր մեղքերից մեզ մաքրելու, ներելով մեր դեմ հանցան գործած կամ չգիտեմ, մեզ վնասած ինչ-որ մեկի։ Հետաքրքիր սովորություն կա, որը վանական կյանքից է գալիս, անապատականներից, ցավոք մեր եկեղեցում այդպես լայն գործածություն չի ունեցել, գուցե մի ժամանակ ունեցել է, հիմա չունի, բայց օրինակ ռուսների հույների մոտ կա սա։ Ուրեմն մեծ պահքը, երբ պիտի սկսվի, կոչվում են ներման կիրակի։ Բոլորն իրարից ներողություն են խնդրում։ Բոլորը։ Նա որ ասում է, չգիտեմ ինչով, չէ, բայց խնդրում եմ ներեք ինձ, էլի։ Այն մյուսն էլ ասում է, դուք էլ ինձ ներեք, այս մեծ պահքը, որ ես իբր պարտքերից այսպես մաքրված մեծ պահքի մեջ մտնեմ։ Մեր գիտակցության մեջ սա հատկապես ավագ հինգշաբթին է եղել։ Ես անգամ հիշում եմ ուսանողության շրջանում երկու վարդապետներ բավական լուրջ վիճել էին իրար հետ։ Եվ վարդապետներից մեկը խորանին այդ օրը պատարակին, հենց իր քարոզի մեջ ներողություն խնդրեց, դրանով օրինակ տալով մեզ ճեմարանականներից, հա, այդ մեզ համար ցնցում էր։ Մարդը խորանի վրայից ներողություն է ասում։ Ու մենք գիտենք դեպքը։ Ու գուցե ինքն էր ճիշտ է, չեմ էլ հիշի հիմա, բայց դրանով, այո, օրինակ տվեց քրիստոնեական, ինչպես պետք է ներողություն խնդրել։ Եվ սրա համար համեմատությունն օգնում է մեզ։ Ավելի վատ վիճակում ենք, մեզանից վատ վիճակում եղողը մեզ ցույց է թույլ է տալիս հասկանալ, որ այդքան էլ վատ չեն։ Ներողամտության էս քրիստոնեական օրինակ, այո, մեզ սովորեցնում է Քրիստոսանման սիրել եւ ներել։ Որտեւ նպատակն ի՞նչ է, հաշտվել Աստծո հետ, այդ ուրախությունն ունենալ հաշտության։ Այսպես սիրելիներ, շատ ուրախ եմ, որ առիթ եղավ խոսելու։ Առիթ եղավ հարության այս ճրակալույսի առաջ խոկալու, մտածելու Քրիստոսի գալուստի եւ նպատակի մասին, եւ ամեն մեկս էլ պատասխան ունենք։ Քրիստոս հարց է տալիս, հավատում ես, Քրիստոս հարց է տալիս, եթե նորից կամ հավատք կգտնեմ, թե ոչ։ Եվ դա Աստված, որ որևէ մեկիս համար բարբաջանք երբևէ թված չար, թվացած չլինի Քրիստոսի հարությունը, մեզանով էլ շատերին, հա, Քրիստոսի լույսը հարությամբ իսկապես հասնի, որտեղ դա միայն կարող է փոխել այսօրվա աշխարհը։ Ի՞նչ
չարացած, էգոիստ, առանձնացած, ամեն մեկը իր կյանքի մեջ բերդի պես պատսպարված եւ ուրիշի կյանքին կարծես անհաղորդ այս միջավայրում։ Աստված օրհնի ամենք։ Իսկ մեղադրելը մեղքա։ Նայեք, ասում է մի դատիր, որ դատվեք։ Ես կարող եմ ունեմ դիտարկում այստեղ, ինչ է դրա արդյունքը լինում։ Եթե դուք դրանով կկարողանաք կանխարգել մեծ վտանգ, ասենք մարդուն հենց իր առաջ մեղադրես։ Լավ։ Բամբասալ չի։ Հա, էլ որ բամբասան չլինի։ Բայց պետք է բազմակողմանի նախ քննել, որպեսզի իսկապես փաստացի լինի, որպեսզի մարդուն իր չկատարած հանցանքի մեջ չմեղադրի։ Հաճախ որտեվ է դա լինում։ Եթե կուզեք մի լավ ֆիլմ ասեմ, նայեք այդ մեղադրանքի հետ կապված, ոչմե 12-ը Միխալկովի ֆիլմերից է, ուզե տեսել եք արդեն։ Որտեղ հենց հստակ ցույց է տրվում, թե ինչպես մարդու միտքը կարող է սխալվել։ Իսկապես կարող է սխալվել։ Թվա թե հա 100% այո, էս է մեղավոր։ Բայց տեսնես որ չէ։ Մարդու միտքը կատարյալ կերպով էս չունի հնարավորությունը։ Եվ սրա համար միշտ այդ ներքին ապահովագրությունը պահել, որ գուցե, հա, ես սխալվում եմ։ Եվ այստեղ միշտ պետքա նպատակը լինի բարին։ Եթե խնդիր կա, ճիշտ է մարդու հետ դեմարդեմ, տետատետ խոսե։ Սա լավագույնն է միշտ։ Քրիստոս էլ ասում է, եթե մեկը քո դեմ եղբայրներիցդ մեղ գործեց, նախ գնա իր հետ առանձին խոսի եւ հանդիմանիր։ Ասում է, եթե դա չօգնեց, երկու եւ երեք հոգու ներկայությամբ, այսինքն ձեր սիրելի մտերիմ մարդկանց միջավայրով, դա արա։ Որ ինքը հասկանա, որ դա մենակ քո կարծիքը չէ, իսկապես ճշմարտությունն է, երկու երեք հոգի են այդպես կարծում։ Ասում է, եթե չխրատվեց, ասում է, եկեղեցու չափանիշ, այսինքն այդ հոգևոր գիտակցություն ունեցող մարդկանց եղբայրների, հա, ժողովի մեջ ա։ Եթե դա էլ չեղավ, ասում, արդեն թող քեզ Հեթանոսի պես լինի այդ մարդը։ Օրինակ ինձ թվում է մենակ Աստված կարող է մեղադրել մարդուն։ Դե չէ, նայեք հիմա, մեր թե շեղվեցի։ Մենք այսպես թե այնպես, երբ շատ ենք, հազար մի խնդիրներ կան, մեզ կանոնակարգող պետք է, եւ սրա համար Աստված Մովսեսի շրջանից սկսած, տեսեք, դատավորած գիրքը կա Սուրբ գրքում։ Հա, դատավորների շրջանը կար, եւ արդարությունը դիտարկում է Աստծուց, եւ մարդը ըստ Աստծո արդարության կարգ ու կանոններ հաստատում։ Ասենք երկու հոգի վեճ ունեն։ Է գալիս են, մեկը մեկին մեղադրում է։ Ինչ որ մեկը պիտի լինի հեղինակը, որ լսի իրանց, կան այսպես։ Օրինակ դեպք կա, ասենք երկու կին վիճել են։ Օրինակ սպիտակ թել է, հա, այսպես, ասում է իմն է, մյուսն ասում է իմն է։ Դատավորը գիտեք ինչի արժն, ասում են, ի՞նչ թղթի վրա է փաթաթել։ Այդ թելը, որ երբ քանդում պետք է երևա։ Այսինքն իմաստնություն է։ Եվ այստեղ նաև այո, Մովսեսից սկսած մինչև հիմա հոգևորականները, հոգևոր հարցերում, այո, դատավարական իշխանություն ունեն։ Քրիստոս էլ առաքյալներին ասեց, ում մեղքերը որ ներեք երկրի վրա, երկնքում ներված պիտի լինեն։ Այդ պիտի իմանաս մեղքը։ Դրա համար խոստովանություն կա, ներողներում կա, լավ էսպես։ Սրա համար մենք պետք է մեր կյանքում կարգ ու կանոն ունենանք, այլապես հույսը դնում ենք այդպես իբր ազատ, թե բոլորը սիրով կլինեն, բան, բայց այդպես չեն լինում։ Հայաստանի վիճակը հիմա նաև երթևեկությունը նաև, չէ՞։ Ասում են, դե ամեն մեկը պիտի որ հասկանա, բոլորը գիտեն երթևեկության կանոնները, բայց պահում են, թե ոչ։ Հետևաբար գոնե նորմը պահող հեղինակություն պիտի լինի։ Եվ սրա համար դատավորը պիտի անաչառ լինի ըստ օրենքի գործելու եւ ոչ թե ըստ իր կարծիքի։ Եվ դա պետք է լինի այս դեպքում պետությանի իշխանության անունից, հոգեվոր բանն էլ, այո, հոգեվոր եկեղեցու իշխանության անունից, այլ կերպ ասած Քրիստոսի իշխանության գործելու։ Այսպես։ Բա։ Եթե հարցեր չկան, Տերյան ջան, շատ շնորհակալ եմ, որ մեզ միացաք, դրա ժամանակից դրամատրիկ։ Ես եմ շնորհակալ, երես ինչ ճակ։ Ոչ, այսպես ասեմ, ավանդական մեկնաբանություն էր, այլ կողմից մեկնաբանեցիք, շատ հետաքրքիր էր։ Բայց երևի մենք էլ գնանք բոլորս ձեզ էլ հնարավորություն տանք, միանաք ձեր ընտանիքին։ Առաջարկություն։ Այո։ Կարելի է դեր նշան։ Ես կուզենայի, որ նման հանդիպումները մի քիչ հաճախակի լիներ, որովհետև ինձ թվում է
մեր ժողովուրդը եւ հատկապես երիտասարդությունը անհրաժեշտություն ունի նման խոսակցությունների, նման պարզաբանումների եւ նաեւ պլատֆորմի, որտեղ ինքը կարող է ելույթ ունենալ եւ հարցեր տալ։ Եթե կարելի է։ Ես միշտ պատրաստ եմ, մեծագույն։ Հա, շատ հաճելի է Սաթենիկից ներողություն եմ խնդրում Սաթենիկի կողմից, որովհետեւ մենք հիշեցումը շատ ուշ եկավ, դրա համար ուշացել ենք։ Մենք չենք զգացել հանգիստ։ Եվ ևս մեկ հարց, դուք սա տեղադրելու եք որևիցե մի տեղ, որպեսզի մենք կարողանանք անդրադառնանք հետագայում։ Պատասխանեմ։ Այո։ Մենք իրականում ՀՀՄ կենտրոնական գրասենյակի ՀՀՄ Facebook-յան էջում արդեն ուղիղ եթերում ենք ու մի շարք այլ տեղերում։ Հենց հիմա արդեն հեռարձակման մեջ ենք մենք Տիկին Անահիտ։ Ու ամեն շաբաթ ժամը 8-ին երեկոյան, այսօր միայն ժամը փոխել ենք։ Այս հանդիպումները հենց այս ֆորմատով, հենց այս նույն վայրում լինում են։ Միշտ միացեք։ Ուրեմն սպասենք առաջիկա հանդիպումներին։ Աստվածօրդի բոլորիդ իսկապես հոգենորոգ Սուրբ Հարությունյան տոն մաղթեմ։ Ձեզ, մեզ, մեր ամբողջ հայ քրիստոնեա ժողովրդին։ Լավ լինեք Տիրոջ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ ենք բոլորիդ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քրիստոսի Հարության ուրախությամբ ուրախանաք եւ տարածեք։ Բարի։